նրանք, որոնց Աստվածը իրենց որովայնն է, իրենց որկորն է, եւ իրենք ապրում են միայն կուշտ լինելու համար, նրանք չեն հասկանա։ Կհասկանան այն մարդիկ, ովքեր գիտեն հայրենիք կորցնելը ինչ է նշանակում, զիջելու տեղ է մնացել։ Հետևաբար ես քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն իսկ չունեմ, բայց հայրենիքի կորստի հետ հաշտվելու հնարավորություն չունեմ։ Ես իմ ապրելու իմաստն եմ կորցրել, իմ ապրած տարիների իմաստն եմ կորցրել, իմ հպարտությունն եմ կորցրել, իմ երջանկությունն եմ կորցրել, իմ անցած ճանապարհն եմ կորցրել։ Եվ եթե միայն Աստված ինձ հույս չտա ապրելու եւ շարունակելու պայքարը հանուն հայրենիքի, ես ապրելու իմաստ չեմ տեսնում։ Հետևաբար ես զարմանում եմ եւ նույնիսկ զայրանում եմ, որ հայ ժողովրդի մեջ կարող են լինել մարդիկ, ովքեր ասեն. «Վաղուց պիտի տայինք, պրծնեինք, ինչ լավ եղավ, տվեցինք, պրծանք»։ Այդ մարդկանց հայկական գոյության վրա, հայկականության վրա խիստ կասկած ունեմ։